Բարև ձեզ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք վերլուծաբան Թևան Պողոսյանին։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Որոշակի դադարից հետո կրկին սկսվեց քննարկվել այն խաղություն կամ խաղության խաշմերու կամ խաղության պայմանագիր կոչված գաղափարը, այս անգամ երևի Ալիևն էր, հա, առիթը կամ պատճառով հայտարարեց, որ հա, մենք իրոք մոտ ենք ինչ-որ թուղթ ստորագրելուն, որի վրա գրած կլինի խաղաղություն, և կրկին ակտիվանում են այդ խոսակցությունները, թաքցրած չենք լինի, եթե ասենք, որ մեր հասարակության մեջ մի որոշակի մաս կա, որ հավատում է այն խաղաղության մոդելին, որը իրեն առաջարկում է գործող իշխանությունը, դա ամեն գնով Ադրբեջանի հետ գնալ ինչ-որ թուղթ ստորագրել, որը ըստ իրենց կարող է տալ ապահովության զգացողություն։ Հիմա, որ Բաքվից էլ այդ ազդակները գալիս են, որ հա, ինչ-որ մոտ ենք, մարդկանց մոտ որոշակի հուսավառություն է տեղի ունենում։ Փորձենք հասկանալ, հա, չնայած բազմաթիվ անգամներ խոսել ենք այս մասին, թե ինչքանով է հնարավոր Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կամ իրական խաղաղություն, բայց ամեն դեպքում կարող ինչ-որ բան է փոխվել, դե աշխարհը հրափոխ է, միջազգային ուժերի դիրքորոշումն է փոխվել, այսինքն հիմա այս իրավիճակում, եթե մենք դիտարկենք խաղաղության հեռանկարը, հնարավոր խաղաղության հեռանկարը, մենք ինչքան ենք մոտեցել այդ խաղաղությանը, որը ինչ-որ մաս ուզում է, չնայած հասարակության մեծ մասն է ուզում այդ խաղաղությունը, իրական խաղաղությունը։ Հենց մի հատ կնկարի այդ խաղաղությունը ինչա։ Խաղաղությունը իշխան… Դուք ասացիք մի հատ, որ բնակչությունը կողմ է ինչ-որ… Մի մասը։ Մի մասը ինչ-որ նկարագրած մոդելի, ես այդ մոդելը ուզում եմ այդ նկարագիրը մի հատ հասկանամ, ամբողջս ժամանակահատվածում ինչքան կարծացել եմ, չեմ տեսել։ Բայց դրանից հետո, երբ որ հենց այդի նկարագրեք, մի հատ նրանից հետո նկարագրեք Ալիևի խաղաղությունը, իշխանությունը, այն մոդելին, որին հավատում է մեր բնակության մի մասը, ներկայացնում է հետևյալ կերպ, որ պետք է սահմաններում իրար վրա չկրակեն, խաղաղ լինի, սահմանազատված լինի, այնտեղ ապրող մարդիկ վերանորոգեն իրենց կտուրները, առևտուր անեն ադրբեջանցիների հետ, ուրախ երջանիկ կուշտ ապրեն, դա խաղաղության այն մոդելն է, որը դա չի որևէ իշխանություն, նույնիսկ Հայաստանը, որ չասե դրա մասը։ Դե հիմա իրենք ավելի ինտենսիվ են ասում։ Դուք ի՞նչ կապ ունեք ասելու։ Բոլոր իշխանությունները դրա մասին են խոսած։ Բայց ըղել ավելի մեծ երկրի սահման ասած, որ Հայաստան ասելուց հասկանում ենք Արցախի Հանրապետություն եւ Հայաստանի Հանրապետություն, ըղել ունեցել ենք նաեւ բոլոր պոտենցիալները այդ անելու, որովհետեւ բացի այդ, որ ասում ես ներսում ապրել, պետք է հասկանաս, ապրելը ի՞նչ է իրենց ներկայացնում։ Ունեք սնունդ պետք է ունենանք, սննդային անվտանգություն։ Պետք է, բնականաբար։ Իսկ ասենք դաշտեր, որ չունենաս ծորենը տապահովես, ու աշխարհում որևէ մեկը այդ խա իրանց խնդիրներից ելնելով քեզ ծորեն չտա, ինչ ես անել։ Բրինձ, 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 շատ ուրախ եմ։ Բրինձի համար ինչա պետք։ Առևտուր, ներկրում, լոգիստիկա։ Ծորենի համար էլ նույնը պետք։ Ու չի տալիս բրինձը։ Որտեղ բրինձը շատ շուտով, շատ ունենալու է մեծ դեֆիցիտ, հաշվի առնելով Չինաստանի բնակչության քանակը եւ բրինձի աճեցմանը։ Բրինձի համար էլ է տարածք պետք, այն էլ ջրովի։ Ինչու՞ Հայաստանում բրինձ չի աճելու, իսկ շատերը կարող են չվաճառեն քեզ բրինձ։ Հիմա այս ինչ որ ասում եք, սիրուն սենց հեքիաթային խոսքեր է, որ կարած քաղաքական գործիչ նախընտրական ժամանակ ասում։ Ալիև ինչ ասում։ Մենք ձգտում ենք խաղաղության։ Բայց ի՞նչն ենք պատկերացնում խաղաղություն։ Սյունիքն էլ եք տալու, Սևանն էլ եք տալու, Վարուզորն էլ եք տալու, այս էլ եք տալու, այն էլ եք տալու։ Սահմանադրություն եք փոխելու անկախության հրաշալի ցեղասպանությունից։ Հա, դուք ինձ ավելի շատ շարունակեցիք։ Հիմա երբ որ Ալիև ասում է այս խաղաղությանը, այս հայ-հայ մոտիկին, ուրեմն իրան նկարագրածնա, չի ասում։ Ալիևը չի ասել։ Հայկական նկարագրած խաղաղությանը մոտիկ ենք, բայց մերին դեռ ժամանակ կա։ Ինքը պարզապես ասում է, ես ունեմ իմ խաղաղության նկարագիրը, գնում եմ դրան։ Դիվանագիտորեն, եթե պետք է այսօր ինչ-որ մի բաների համար, Թրամփի ընտրությունների առաջի ժամն է, դեռ պարզ չի, կասեմ մոտ ենք։ Թրամփի ընտրությունները տեղի ունեցած, արդյունքը պարզ է, կարամ ասեմ այսօրվանից մի քիչ ուրիշ ձև է։ Այն ինչ որ ինքը ասում է այսօր, հա, Բաքվում ելույթ ունենալուց, երեք գնում է թանգարան, Երևանի, Իրիվանի, վիլայետի իրենց դրոշակն է ցույց տալիս,
Դե մարդ իր խաղության նկարագիրը ասել է, ու շատ ժամանակ է։ Դե առաջ ասա։ Դա մեկնաբանվում է հետեւյալ կերպ, որ դա ներքին լսարանի համար է, հետեւաբար մենք ում համար ենք ասում, կնեք։ Շատ լավ ասացի։ Դե մենք ում համար ենք ասում։ Իշխանություն, այսինքն։ Դե հա, ասում եք, դժվար է ես իմ ու քո ասածը որևէ մեկին պետք է լինի։ Հիմա ինձ եթե ասում են, երբ որ իրանք ասում են, իրանք ում համար են դաս։ Էլի ներքին լսարան։ Ասենք դա, դե բայց ի՞նչն է խնդիրը։ Փաստորեն դարրել է երկու միավոր խոսում են իրանց ներսի մասին, բայց կախված է իր այդ հարաբերություններից, ինչը նշանակում է արտաքին աշխարհը դա պետք է ասա։ Ո՞տեւ այդ քո խաղաղության մոդելը այսօրվա դրությամբ նույնիսկ մոդելն էլ չկա։ Թեմաներ կան, որոնք ավելի մեծ արճակատում են բերել։ Հայաստան, Ադրբեջան։ Ոչ մի։ Որ կողմնես դու արտաքին ուղղվածությամբ։ Ունենք Ռուսաստան արևմուտք արճակատում։ Խոսում ես ճանապարհի մասին։ Մենակ այդ ճանապարհի վերահսկողությունը արճակատում է, այլ չասեմ, քանի ինստիտուտների ու երկրների։ Այնքան, որ Իրանն ու Ռուսաստանը իրար հետ կարող է խնդիր ունենան, որոնց այդ նույն արևմուտքի իմաստով համարվում է մի գիծ։ Այդ ասենք, չգիտեմ իրականությունը աղել դա թե ոչ, բայց նույն արևմտյան լրատվական դաշտում մի հատ թեզ տարածեցին, չէ՞, որ Թրամփի ասած բաների մեջ ասելա, ես ունեմ 4 թշնամի. Ռուսաստան, Հյուսային Կորեան, Չինաստանը եւ Իրանը, իրանց հարցերով եմ զբաղվել։ Հիմա Իրանն ու Չինաստանը հաստատ կա դրա մեջ, Հյուսային Կորեան։ Դե հիմա Իրանն ու Ռուսաստանը, եթե ասենք վերցնենք, իրար հետ խնդիր ունեմ, ոչ նույն արևմուտքի համար էլ համարվում են երկուսն էլ տարբեր։ Ես նույնպես եմ ասում, դու մի հատ խոսում եք ճանապարհի մասին, որ պետք է բացվի տնտեսությունը ձեր նկարագրածի մեջ, չէ՞, ասիք, առևտուր պետք է լինի, այդ առևտրի համար ճանապարհը պետք է, բայց այդ ճանապարհ բացելու խնդիրը կոնֆլիկտը ուրիշների համար արդեն։ Արճակատումը ուրիշների համար, շահերի բախումը ուրիշների համար։ Եվ դու խոսում ես, որ դու խաղացուն ես, ասենք ի՞նչ եք անելու։ Բանակ ունեք, որ բանա գնալու է, պայքարելու է այդ երկու երկրների հետ։ Իսկ Ադրբեջանը չի կարողանում տանել պայքարը։ Պարոն Պողոսյան, տեսեք, այդ առումով իշխանությունը ինչ է բացատրում, այսինքն իր վերլուծաբանների միջոցով հիմնականում դա ներկայացնում է, ասում է, այ Ռուսաստան, այս Ամերիկան բացատրեց ովքեր են։ Այդ ինչ էլ է իշխանությունն է բացատրում։ Հիմա ինչ որ բան է ուզում լսածած լինի, բայց որի մեջ նորից եմ ասում։ Եկեք այդ ամենի չի բացի խոսքերից, փորձենք իրական կյանքում դիտարկել։ Դե իրական կյանքում ասում է Ադրբեջանը, որ այդ խաղաղություն ունեցանք, թեկուզ Ադրբեջանի պատկերացրած, հա, Ռուսաստանից այլևս կախվածություն չենք ունենա, հնարավորություն կունենանք աշխարհակաղակական ընդրություն ունենալ։ Դե ասում ենք դիվերսիֆիկացնենք տնտեսությունը, Ռուսաստանից կախվածություն ունենք, ռուսներին կհանենք այստեղից առևտրային երևույթներով եւ ներդրումային։ Այդ շատ լավ է։ Մի քանի զմերցուրտ է սանում, ի՞նչ են հանում ես։ Ստեղից գալսա։ Ալիևի իր խաղաղության մոդելի մեջ պատկերացնում է Ռուսաստանին հանել տարածաշրջանից։ Դա այդ առումով ասում են արևմուտքը կապահովի մեր անվտանգությունը։ Ձեր է ապահովեց Ադրբեջանը իր ցանկությունները, ի՞նչ անելու այդ նույն արևմուտքի հետ։ Այն օրը, երբ որ ստացավ թղթի վրա, որ եղավ այսօրվա գործող իշխանությունը, առաջինը ով ճանաչեց Արցախը Ադրբեջանի կազմում, Ալիևը ինչ-որ մի տեղ գնաց հանդիպման, մի բան ստորագրեց։ Նեք, ախր մի բան եք ուզում ասացնեք, որը կախված է ոչ միայն ձեզանից։ Ունի մեծ կախվածություն, երբ որ դու ունես ռեսուրսներ, ուժ, գիտակցում, ոնց ես քո քաղաքականությունը տանում առաջ։ Բայց երբ որ դու դարրել ես սեղանի վրա պարզապես ճաշատեսակ, մոռացեք, որ դուք եք տանելու, տանելու են ուրիշներ։ Նույն Ալիևը շատ լավ գիտի, եթե ինքը ստորագրի մի հատ փաստաթուղթ, ու իրան ասեն, ալևս էլ խնդիր չկա, դե հիմա մնացած պարտքերը դες վճարելու։ Կասի դա Իսրայել, կասի դա այլ երկիր, Իրանի հետ արճակատման պլազդար դառնալու։ Իսկ կարող ասենք, հիմա միջև մա տեսել եք, օրինակ Ալիևը մեծագույն ներդրումների իր հաշվին անի նույն օկուպացված Արցախ։ Դե Բրիտանիան է անում, Իսրայելն է անում։ Հրավիրում է ինչի՞ համար։ Որպեսզի պաշտպանված լինեն այդ տարածքները այլ պետությունների կողմից։ Դե ուրեմն ասում եմ, պետք է հիմա միգուցե հասկանանք, որ պետք է այդ ժամանակին այլ երկրների ներդրումներ հրավիրենք, որտեվ նույնիսկ Ալիևն է լավ հասկանում, որ ինքը մենակով թե պաշտպանված չի լինելու։ Բերում է մեծ ֆիրմաների անունները այնտեղ դնելու ու գումար աշխատելու, որ հույս ունենա, որ այդ ֆիրմաների անունները միշտ կպահեն, որ հանկարծ որևէ մեկ այդ ելձերից չի վերցնի։ Իսկ միգուցե մեկ պետք է անենք, բայց դա ինչին է բերելու։ Ադրբեջանի կախվածության։
Ադրբեջանը ավելի խելոք քայացում է։ Եթե ես մենակով չեմ կարա անեմ այն ինչորի ամերիկան կարա իրան թույլ տա, կամ այն ինչոր ռուսաստանը կարա, կամ այն ինչոր չինաստանը կարա թույլ տա, եկեք հասկանամ ոնց եմ ես խաղացնում, որ սա իմս լինի։ Սերունդներ կգան, ինչոր բան կանեն, բայց դրա համար պետք է սովորել երկար երազել։ Այ երազել ինչ է նշանակում, պարոն Պողոսյան։ Այն նշանակում է, որ դու եթե երազում ես, որ Հայաստանը հարատև լինի, պետք է այսօրվա դրությամբ այն քաղաքականությունը վարես, որը ապահովես հիմնավորումը, որ քո գալիք սերունդներից դեր լինի։ Երազան կասելով շատերը կպատկերացնեն ծովիսով Հայաստանը, Տիգրան Մեծի Հայաստան։ Դա ասում են, հանդա հայկական երազան։ Եվ ինչ վատ երազանք։ Անիրատեսական է։ Ո՞վ ասում։ Դե ամբողջ խնդիրը նրա մեջ է։ Այսինքն կտրվածքը, եթե 1000 տարվա կտրվածքով ենք նայում, կարող է բան, այս 10 տարիները 2000 տարի չունենալով պետականություն եկան զավերեցին Իսրայել։ Հզոր պետությունն է հիմա։ Հիմա ասենք այդ համենակ հայաներին կարելի է երազել, լավ մոռացա բայց։ Մեզ երազել չի կարելի, մտածել չի կարելի, մենք ու ամբողջ հարցը այն է, թե իսկապես նպատակային դնում եք դա դուք սերունդների իմաստով։ Իսկապես գիտակցում եք ինչա պետք անել։ Այդ ոնց է ստացվում, կարճատև մի մարդու կյանքում հայերը կարողանում են երազանք ունենալ եւ հասնել նպատակներին։ Սպորտմենները, նկարիչները, դերասանները, գրողները, հայ շուրջ գիտնականները, բայց այսպես կոլեկտիվ ենք դառնում, ոչ մի բան չի ստացվում։ Իսկ միգուցե պետք է խնդիրը այստեղ նայենք։ Ընկել ենք ուրիշների խնդիրների մասին ենք մտածում։ Ինչ Ալևի իշխոր բանը անելու, ասենք ինքը շատ դա է իմանում, թե 100 տարի նավթը բանը որ բրծնի չա։ Ինքը այսօր կառուցումա, որ երբ որ ամեն ինչը բրծնի, ինքը մեկա լինի տարածաշրջանային այնպեսի մի հատ երկիր, որով ճանապարհներ են անցնել, իշխոր բաներն անել ուրիշ երկրները, այդտեղ գումարներ են ունենալու, բայց այդ Ադրբեջանը լինելու է։ Իսկ մեկ ինչ են կան։ Այսինքն, պարոն Պողոսյան, դուք ուզում եք ասեք, որ Ալիևը կամ ադրբեջանական էլիտան ավելի հերանկարային է մտածում, քան հայկական էլիտան։ Եթե տենց նայեք, եկեք նայեք, որ երկրները կամ որ ազգերը ունեն պետականության զգացում։ Ֆրանսիացիները ունեն, իրանք երկար են մտածում։ Անգլիացիները ունեն։ Այսինքն խնդիրը երկար մտածելու մեջ է մեր։ Դե պետք է սովորես, որ կարողանաս անել, բայց դա էլ ինչի՞ց է գալիս։ Դուք ցանկացել եք, հենց նա՞ց եք դարձել լրագրող, թե ինչ-որ մի հատ ձգտում ունեցել եք։ Դե եթե ինչ-որ բան անում ես, շուտ ձգտում ունես բնականաբար։ Դե այդ ձգտումը ինչի՞ց է գալիս։ Նայեք, երբ որ ասում են երազանք կամ նպատակ, ես միշտ ասում եմ երազանքից նպատակ, դա քո այն առաջի քայլն է։ Հենց որ դու այդ առաջի քայլը դեպի այդ երազանք սկսում ես անել, դառնա նպատակ։ Բայց այդ երազանքը պետք է ունենա, որ հասկանամ, ես կողով քայլեմ, թե այն կողով քայլեմ։ Որ ուղղությամ ես գնամ։ Այ հենց որ դա ձևակերպում ես, դրա մասին դու ասում ես, մեր պապերի երազանքը, ասենք ասենք, մեր անկախության հռչակագիրը, որ գրած էր։ Կարենք գոնե դրան հասնենք այդ ձերը, որ ծովիսով Հայաստանի մասին այդ շատ ավելի փոքր էր, քան թե դի, բայց իրատեսական էր։ Դե հասել էինք, հաստացի հասել էինք։ Հա, բայց 89 թվին որ արել էին, դեռ չէին իմանում, հասենք թե չէ։ Էլ էինք ունեցել, որ Արցախի մի մասը օկուպացված է Հայաստանի մի մասը օկուպացված, բայց եկել հասել էինք նրան, որին վերականգնել էինք։ Հա, ու ազատագրել էինք 40000 քառակուսի կիլոմետր։ 42, այն երկուսը պեչի ուրիշին տա։ Էլի մեր նայը։ Հիմա այս ամեն ինչի հետ միասին պետք է հասկանալ դա պահելը։ Դա պահելու մեջ շատ բան պետք է լիներ։ Այն գոլուս կարծնացնում եմ, մեր խնդիրը կրթությունից է։ Պահելն էլ է կրթությունից։ Հյուսային Կորեան իր ձևով հասկանում ոնց է պահելու, բայց կրթությունը տալիս է ու պահում է։ Իսրայելը իր ձևով հասկանում։ Շվեյցարիան իր ձևով հասկանում։ Հիմա ոնց է ստացվում Եվրոպայի մեջտեղը, ամենազարգացած, ոչ մեկ այդ կռիվ չունեցող սահմանները, ինչ էլ ասում, դեմարկացիա, դելիմիտացիա արված, բայց դրանից հետո դրանք սահքանդու քարապարած բացած տարածքով բոլոր եվրոպաների հետ, բայց դրա հետ միասին պահում է մի բանակ, որը եթե պետք կլինի, մի շփաթվա մեջ ասում է Չինաստանի բանակի չափերին։ Հիմա ինչի հիմա վրա է։ Ու ոչ մի շվեյցարացին չի ասում, ախպեր դե հիմա դարը փոխվել է, հիմա եկեք գնանք հաց ուտենք, քեֆ անենք, էս անենք, այն անենք։ Չէ, օրը գալիս է, ժամը գալիս է, բացում է իր զինվորական շորերը հագնում է, զենքն է վերցնում, ձեռը գնում է վարժանքների 18-ից մինչև 45 տարեկան, 2 տարի մշտական ծառայել, այնց հետո տարի մի միա։ Դա իրենց առօրյայի բակացի մասն է։ Այդա ինչի՞ց է եկել։ Որտեւ ունեցել են, որ ինչ են ուզում սարքեն Շվեյցարը։ Որ չունենային, չէին իմանալու ինչ անեն։ Հիմա համեմատելուց ոչ միայն եկեք Ադրբեջանի հետ, համեմատ կան օրինակներ, որոնք ավելի հանգիստ են ընդունում, բայց դրա հետ միասին այո, իսկ ինչի՞ ոչ։ Տեսեք, եթե այսօրվա դրությամբ նայեք, Ադրբեջանը
94 թվականի իր պարտության ամեն ինչից հետո մի օր հետ չկանգնեց։ Այո։ 30 տարի, իսկ եթե հայերը ավելի հեռանկարն են, ու հիմա որ ասեմ, բանական են։ 12 թվականից այն խոսքս հանրային եղել, հա։ Միջև դուց փորձագետելի 100 տեղ ասել եմ, բայց ամբողջ շատ ընկերներ կան, որոնց միջև էլ նույնիսկ 30-ներին ասել եմ, որ պատերազմ լինելու է, մենք դրան պետք է պատրաստենք։ Դա երբ որ դարելա ազգային ժողովի ամբիոնից հարցազրույցներ, չգիտեմ, ինչքան ուզում եք կարող բացահայտեք նայեք։ Միշտ որ ասել եմ, նույնիսկ լրագրողները զարմանում բաներին են։ Բայց եթե այդ պատրաստակամությամբ, օքեյ, բանական պատրաստ ենք ու ամեն ինչ լինենք, Ալևի այդ 20 թվականին չէր անելու, այլ ավելի շատ ուշ էր փորձելու աներ։ Որևէտեւ հասկանալու էր, որ ամեն անգամ ջարդվելու էր։ Միգուցե դա մեր համար երազանք չի եղել, դա պահելը, ամրագրելը, սարկացնելը։ Չի եղել, որտեւ ոչ։ Դա ո՞ն է մեր երազանքը։ Չգիտեմ, այդ այ դա եղել է, այն պետք է հասցնել 91 թվականից հետո։ Այդ ինչ չենք դաս ծիրակել, որ մի սերունդի մեջ։ Մասնց եթե նայենք սերունդային 18-ից 20 թվականներից հետո ջարդված, հա, ցեղասպանությունից հետո եղած։ Այլ երկրի sɛս անցած բաների մեջ, հա, դա սովետական միության ճնշումների, որը մերը չէ, ինչ որ մի մասնիկ էինք, սուվերենիտետ չունեինք, ինքնիշխանություն չունեինք, չգիտեմ ինչ չէինք, բան անելով, բայց 3 սերունդի մեջ դաստիրակվեց մի սերունդ, որը զենքը ձեռք վերցրեց, ձև գնաց իր հայրենիքը ազատագրեց, ու անկախության բանը բերեց։ Հիմա այն ովքեր որ չեն ուզում իրականություն ունենալ, մի հատ է թազա թեզեն հորինը, անկախությունը մեր գլխին ընկավ։ Տենց որ նայես 15 երկրի գլխին ընկավ, բայց մեր գլխին ընկած վիճակում մենք դրա հետ համար ունեցել ենք բանակ, որը կռվելա ու պահել է այդ սահմանները։ Ուրեմն դրա համար պայքարը եղել է։ Իսկ դրանից հետո այս հաղթանակի հիման վրա մի սերունդի մեջ ունեցանք սերունդ, որը ոչ մի բան չարեց, մտածում էր, սա բերա, եկեք տանք։ Իսկ միգուցե հենց գաղտնիքը մեր մեջ է, որ ո՞ր նախադասությունն է եղել իմ ամեն օրվա։ Սերգեյ ջան, ո՞տ էս ապրելու միջով։ Դա լավ ապրելը, բան Արցախի բանը, թե Մոնթեի խոսքերը կորցնելով Արցախը շրջելու ենք հայոց պետականության ինչ։ Միգուցե նա պետք է լիներ ամեն օր ասել։ Դա լավ ապրելը դարձել է իդեա ֆիքս, այսինքն ապահով խաղաղ, խաղաղ են բանը, որ մենք այդ տրանսֆորմացիաների մեջ եկեք հիմա նայեք, ասենք, եթե ուզում եք դաստիրակեիք, որտե՞ղ է դաստիրակում։ Դպրոցում։ Ուրեմն մտեք դպրոցի կրթական բանը։ Պետք չէր ասել դպրոցը դաստիրակման օջախ չի, գիտելիքի օջախ ամենակ։ Ուրեմն պետք էր հասկանալ, որ դա պետք է աներ կոլեկտիվի համար։ Իսկ մեզ ինչ են ասել, դե դաստիրակում են երեխային ընտանիքում, դպրոցը մենակ գիտության համար։ Իսկ պետք է հասկանայք, որ կոլեկտիվում միգուցե ընտանիքներում չի ստացվելու, որտեվ ամեն մարդ նայում է, միգուցե մենք պետք է հասկանայինք, որ սերիալներ պետք չէ նայել այն, չգիտեմ, անհասկանալի, որոնք բոլորի մտկերը բան էին անում, պետք է ուրիշ։ Դե գրատասնող գործընթաց էլ է սերիալային այդ քաղաքականությունը։ Հիմա նորից եմ ասում, այս ամեն ինչ հիմա դասերին եթե քաղում ենք, բավականից պետք է փոխվել։ Ու ամեն ինչ պետք է ուրիշ լինի։ Պետք է փոխվել, ի՞նչ է նշանակում, պարոն Պողոսյան, այդ ով է փոխելու։ Այսինքն դա ժողովրդին որ ասում ենք, անատ իր վրա չի վերցնում։ Իր մեջ, դե իմ նորից եմ ասում, դա էլի միգուցե էլիտայի խնդիր է։ Այդ էլիտան որտե՞ղ է ձևավորվել։ Դե ժողովրդից է ձևավորվել։ Օրինակ Դերենիկը, սլուա ես իմ երեխային ամեն օր սենց եմ դասել, ես իմ հարցազրույցները սենց եմ տանելու, խմբագիրը չունթունի, ամեն անգամ դուրս եմ գալու գնամ այնտեղ, ուրիշ բաներով անում եմ, բայց իմ դասերակցությունս է։ Եթե դուք տենց սկսեք դառնալ, ապա գայում կդառնաք էլիտա։ Ոչ թե մտածեք, ադելավա գործս կփծրել եմ, նաում ա պետք։ Ահա հմեկը միշտ էլ իշխանություններին ա ծառայ։ Դե եկեք հմեկում մենակ իշխանությունների գով կանենք։ Այդ ժամանակ էլիտա չի դառնալու, ինչքան էլ ինքը ուզմա ամեն օր հանրայինում դեմքը երևա։ Այդ նորից եմ ասում, երբ որ ասում են ինչ որ բան ա էլիտան, էլիտան լուսնիշ չի։ Դե որակի խնդիրն է։ Ահա, այդ որակը լուսնիշ չեմ վերում։ Հա, որտեղից են վերում։ Ամեն մարդ իր մեջ մտածելով այդ երազանքի հետևից է գնալու, եթե երազանքը։ Բայց ինչ որ միսիուտի միջով պետք է անցնի այդ որակները ձեռք բերելու համար։ Դե արդեն գալիս ես, ասում ենք, ինձ ի՞նչ ա պետք անել, որ ես կարողանամ հասկանալ իմ պարզ երազանքես կյանքի կոչելու։ Գիտելիք, ուրեմն պետք ա սովորեմ, հմտություններ, ուրեմն պետք ա կարողանամ մարզվեմ, պարապեմ, չգիտեմ։ Ձեզ ոնց ատվում, այն հայտնի ասալու բանը չի, որ ասում է, եթե մենակ նայելով լիներ սովորելը, ապա տենց հայտնի ասացվածքը չէ, բանը այն բոյնու կամ մուսակոմբինատի շները բոլորը ֆանտաստիկ միասնիկ կլնեին։ Դա հիմա, որտեղ ամեն օր նայում են ոնց են միսը բանը, բայց նայելով չի, պետք է վերցնես ձեռդ մի անգամ անես, վարպետը պետք է ձեռը պտուտակը վերցնի մի անգամ պտտի, որ հասկանա ոնց անում։
ցանկացած մարդ մի անգամ ինչքան էլ աղջիկը նայի մամամոցա ճաշեփում, միչեւ մի օր իրա մաման չի կանգնացնում կողքը, ասում, այ, սենց են կտարտում, սենց են եփում, այս ժամանակը սենց են անում, այդ ճաշը չի եփում։ Մենք դա ով է անելու։ Այ, դու պետք է անես քո համար եւ քո հաջորդ սերնդին, ինչ անշեմ ով անելու։ Ես ավելի գլոբալ մասշտաբի մասին եմ խոսում, պարոն Պողոսյան։ Այ մասշտաբի ժամանակ, երբ որ ամեն մեկը սկսի անելը, հա, բայց ամեն մեկը չի անի։ Երբ որ ամեն մեկը սկսի անելը, այս մարդկանցից որ մեկն էլ ձեր ասած էլիտան դառնա, անտարվի, անողա լինելու։ Այ մեր խնդիրը դա է եղել, որ մենք գնացել ենք մեկի հետևից, բայց բոլորս չենք ուզել անենք։ Միշտ մանենք եկեք փրկիչ ինչ որ բանի համար, սկզբից ոգևորվել, այ ինքը ասել անելու են, բայց հետո դառել այն մարդուն, որը մեղադրել է։ Առաջին նախագահին մեղադրում ենք, երկրորդ նախագահին մեղադրում ենք, երրորդ նախագահին մեղադրում ենք, վարչապետին մեղադրում ենք, չորրորդ հինգերորդներին մեղադրում ենք, սպասում ենք իմանանք մեկը ինչ ա լինելու, որ իրա վրա մեղադրանքները դնենք։ Չես մեղադրելու, երբ որ դու էլ այդ շարքի մեջ ես։ Դե համար, որ նստեմ, ասեմ, ով պետք է ինձ ասի, ես ոնց դաստիարակ եմ, որ ազգային լինի։ Հիմա մասշտաբի էֆեկտն է։ Մասշտաբի էֆեկտը գալու այն ժամանակ, երբ որ ձևավորվելա թիմ, որտեղ իրար նման եք մտածելու, որ հասկանալու եք, որ այս որակյալ էլիտայի մասին եք խոսում։ Հա, բայց էդի միջև անհատները չլինեն, թիմը ձևավորվի։ Դե տպավորությունը, որ անհատներ կան, բայց այդ թիմը դե չի ձևավորվում։ Դե ուրեմն սա էդ էլ որակյալ անհատներ չեն կամ ամեկ ուրիշ բանից են։ Այմա պետքա ուրեմն պետքա սպասես միջև այդ անհատների գաղափարի մեջ գա այդ խնդիրը, որտեղ որակյալ կոլեկտիվը ավելի արժևորվի, քան անհատականը։ Ցավոք սրտի մեզ երկար պետականություն չունենալով մեր ամբողջ կյանքը միշտ եղել է անհատականությունների խնդրի վրա։ Ինչի ասեցի, անհատականության մակարդակում երազել գիտենք։ Ֆանտաստիկ սպորտսմեններ ունենք։ Բայց չգիտեմ ինչի, օրինակ մեր ասոցիացիաները չեն համարում աշխարհում ամենահզորը։ Ինչի՞։ Ուրեմն կոլեկտիվ ենք դառնում ու ասոցիացիա։ Ինչ ենք մեղադրում կամ ասոցիացիա։ Դե մեր մոտ կոլեկտիվ սպորտաձևեր չեն։ Օրինակ ֆուտբոլը չի ստացվում ասեն։ Հա, բայց ասենք որ նայեք լիքը աստղեր ունենք, չէ՞, ասենք փոքր ու միջին մակարդակի։ Փոքր երկրի համար, այո, կարող ասես շատ։ Հա, բայց ասենք, որովհետև ի՞նչ է գալիս։ Այն մարդը, որը պետք է իրանց միավորի, կոլեկտիվ երազանք չի կարողանում դեմները դնի։ Չի կարողանում, որովհետև ցանկացած առանձին ֆուտբոլիստ որևէ մի այլ թիմում կամ իր կյանքի մեջ անհատական երազանքով է գնում։ Բայց հենց որ գալիս է մի թիմում խաղալու, այդ թիմի մարզի չպետք է իր մեջ կոլեկտիվը դնի, որ իրար հետ թիմային խաղան։ Հիմա ուզում են այդ ասեն, ինչքան ուզում ես խաղություն ասա։ Այդ խաղությունը կոլեկտիվ երազանքի մեջ չի տեղավորվելու, առաջինից բանից փշրվելու է։ Լավ, փորձենք ամփոփել, բանը։ Ել չասեմ, որ այդ բանը քեզանից չի կախված, հա, որովհետև ցավոք սրտի այն ինչ որ դու ունեիր, որ քո հանդեպ կախվածություն բերեիր, որ խաղություն պահանջեիր, պարտադրեիր կամ առաջարկեիր, այլևս տվել ես։ Տվել ես քո անվտանգության գոտիները, տվել ես քո սննդային անվտանգության հնարավորությունները, տվել ես քո մարդկային ռեսուրսների մեծագույն խնդիրը։ Ինչ անել, որովհետև տեսեք, հիմա այս դիրքերից, մեր դիրքերից, մեր վիճակից, իրավիճակից, եթե նայում ենք այդ մեծ երազանքին, շատ հեռու է թվում, հա, պարտված, թուլացած, պարակտված, ինստիտուտները քայքայված, պետությունը ասում են կազմալուծման ճանապարհի վրա ինստիտուտների առումով։ Եվ այս վիճակից մտա, երբ ասում եմ մեծ երազանք ունենալ, ասենք ինչ որ բան վերականգնել, այդ շամիները ինչ արեցին 30 տարի։ Կարանք մենք գոնե ասենք, լավ, 30 չի 40։ Դե թեկուս 50, թեկուս 100, խնդիրը կարանք։ Այ շատ հերոյ է թվում, պարոն Պողոսյան, հասկանում եք։ Դա ես ասում, լավագույն օրինակը ըստեղ, ել չեմ ուզում գամ այն հրյաների օրինակը բերել, չեմ ուզում էլ նմանատիպ այլ օրինակներ բերել, ոնց է ստացվել բանից։ Գերմանացիները քանի տարի երազեցին, որ մի երկիր դառնան նորից։ Դե 50-ից ավել։ Ուզում ասեմ, եթե դու սկսես դրա մասին խոսել, ասել քո շրջապատի մեջ ու դրան ունենաս, ամեն մեկը, որ իրա մի մասում անի, սկսելու է գումարվել, հենց գումարվի, ավելի արագանալու ժամանակը ու կարճանալու է։ Հա, ասենք այդ բանով։ Բայց միչև քո անհատական մակարդակի վրա այդ խնդիրը չի դրվել, որ դու կարողանաս ասես, այո, ես սրան եմ կողմնակից, այո, ես հասկանում եմ, որ դա ժամանակա պահանջելու, այո, ես ընդնելու եմ ազնիվ, որ դա ռեսուրսա պահանջելու,
Դա իմ սերնդի մեջ, իմ ժամանակի մեջ զրկանքա պահանջելու։ Դա ջանք է, դա ժամանակ է, դա երանդ է։ Այդ հենց որ մարդիկ սկսեն այդ իրենց մեջ ասելու պատրաստելը, կձևավորվի այդ մի խումբը, որը կբերի։ Թե 30 տարի կտևի, թե 40, թե 50, չգիտեմ, կարող է ավելի կարճ, եթե ավելի լավ աշխատենք։ Բայց այդ պոտենցիալը ունենք։ Ունենք, բայց ավելի հեշտ է, չէ՞, կոմֆորտ է, երբ դու նստած մտածում ես, որ այդ Թրամփը, որ ընտրվեց, այ կարող է այս խնդիրը լուծել։ Պուտինը կգա, չգիտեմ, այս խնդիրը կլուծի։ Հիմա այդտեղ մի նախադասություն, Չինաստանը, Հնդկաստանը, Թրամփը ինչ լուծի Ամերիկայի համար լուծել։ Դե բնական է, բայց Ռուսաստանը, Պուտինը Ռուսաստանի համար, իրա պատկերացած։ Չինաստանը իրա համար։ Այն էլ իրար մեջ են կռվելու։ Այն իրար մեջից էջի ժամանակ քեզ են ոտի տակ տալու։ Այդ էլ հենց մի կողմ դնում։ Եթե ենք մենք մտածելու Հայաստանի մասին։ Դե մանը խնդիրները, մենք ավելի գլոբալ բաների մասին ենք մտածում։ Այդ ուրեմն ասում է, առաջին մեր խնդիրը, որ ասում ենք, որտեղից պետք է սկսել, կարողանանք իշնենք այստեղ եւ ասենք. Ես ուզում եմ ստելին եմ, բայց ոչ թե ստե հացը կադրը համար եմ, այ ես ստեղ ստեղծելու եմ հացը, որ հաջորդները լինեն։ Ես եմ ստեղծելու իմ չարչարմունքով։ Դա էս մտածողության հեղափոխություն է առաջարկում, որովհետև հիմա այլ է, հա, պետությունը հացի մեքենա է, դա հեղափոխությունն է, դա պարզապես ազնվում է։ Չէ, մտածողության կոլեկտիվ, կոլեկտիվը, միչև որ կողքի հայի ցավը իմ համար ավելի կարևոր չլինի, որ միայնույնն է, ես ունենամ ֆանտաստիկ ֆինանսական միջոցներ, ես չեմ անելու մի բան, որտեվ այսօր նոյեմբերի 9-ը ու պետքա բոլորը գնան Երևանը։ Հասկանու՞մ եք, այ հենց այս գաղափարն է, իսկ մեզ ինչ են անում։ Կոնկրետ այդ օրերով ինձ մի հատ իշխոր նկար կդնեն, չգիտեմ, ինչու մի բան կդնեն սաֆարիներում։ Այ հիմա դա նշանակում է կողքի հայի ցավը չզգալ։ Այ որ վարկյանի մենք սկսենք կողքի հայի ցավը զգալ, ու ցավը տանեմը, նորից միգուցե մեր խոսքը դառնա, որ դե հասկանանք, մենք կոլեկտիվ ենք ավելի ուժեղանել, ու միգուցե կլինի առաջի փոքրիկ քայլը։ Բայց ինչին, հա, ասենք ասում եմ, որ բոլոր հայերով իրար կող կապենք։ Ի վերջո այդ նույն Հայաստանը, որ ասում են, այն ձեր ասած խաղաղության մոդելում, գրված է 5 միլիոն բնակչություն, թե 5 միլիոն հայ։ Այստեղ ամենայն, իսկ Հայաստանի Հանրապետությունը ձևավորվել է մի երկիր, որտեղ հայերը պետքա իրենց լավ զգային ու ապահովեն։ Դա մեր երկիրը պետք է լինի։ Հիմա մեկը կարող է ինձ մեղադրի ֆաշիզմի մեջ, մեկը կարող է, բայց չէ, տենցա Ֆրանսիան ֆրանսիացիներին է, Ամերիկան ամերիկան։ Պետականաստեղծ ազգ, այդպես ասած։ Այդ ժամանակ ունենաս պետության մասին երկարատև երազանքի խնդիր, որ վարկյանին կործում ես, դրա համար եմ ասում։ Դրան հասկանում եք, երբ որ մենք ասում ենք անկախության հրճանագրում մեծ ստորակետ փոխենք, ինչի մասին է, կամ մեր սիմվոլիզմներ, մեր ազգայինից հետ կանգնենք, այ դուք եթե կանելու, նրանից հետո ի՞նչ տարբերություն այս տարածքի վրա, քարտեզի վրա ինչա գրվելու։ Շնորհակալություն, ասեմ, պարոն Պողոսյան, ընկալվելու համար այսքանով ավարտենք։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք վերլուծաբան Թևան Պողոսյանին, կհանդիպենք։